Շնորհակալություն։ Հարցս ուղղված է վարչապետին, բայց որքանով հասկանում եմ, ունեք ներքին որոշում, որ վարչապետը այսօր հարցը ինչի պատասխանելու։ Բայց ամեն դեպքում ես հարցս ուղղեմ։ Մամուլում օրերս տարածվեց նյութ, որով ներկայացվեց, որ Հայաստանի Հանրապետությունից առևանգվել է ինքնաթիռ, և կառավարության կողմից այդպես էլ որևէ հոդաբաշխ բացատրություն չտրվեց, թե ինչպես է հնարավոր, որ այդ ինքնաթիռը հայտնվել է հարևան երկրում։ Հիմա ուզում եմ հասկանալ, կարող է մի օր էլ քնենք, արթնանանք և պարզվի, որ մեր այն սուերը, որ բազմամիլիոնանոց գումարներով գնեցինք և չօգտագործեցինք, ևս հայտնվեն մեկ այլ հարևան երկրում։ Հարցին կպատասխանի փոխվարչապետ Տիգրան Ավինյանը։ Շնորհակալություն, պարոն Եղեզարյան, հարցի համար։ Ես երևի ենթադրյալ սուերի հետ կապված հարցին չհանադառնամ, հանադառնամ Boeing-ի հետ կապված խնդրին ու տեղեկացնեմ, որ օդանավի հետ կապված անհրաժեշտ աշխատանքների իրականացման նպատակով Fly Armenia Airways ընկերությունը պաշտոնապես դիմել է կոմիտե, որպիսի Էստոնիայի Տալին քաղաքից Ուկրաինայի Գոստոմել օդանավակայան մեկ դատարկ տեղափոխական թռիչքի թույլտվություն ստանա, կրելով թռիչքի ամբողջ պատասխանատվությունը, ինչը չի հակասում միջազգային ավիացիոն որևէ պահանջի։ Սակայն նշված օդանավը, խախտելով կոմիտեի կողմից նախապես տրամադրված թռիչքի ուղղության վերջնակետի թույլտվությունը, իրականացրել է թռիչք ոչ իրեն նախապես տրված թույլտվության համաձայն, այլ դեպի վառնաօդանավակայան, այնուհետև ուղղություն է վերցրել դեպի շարժա։ Սակայն դեռևս չպարզված հանգամանքներում վայրեջք է կատարել Իրանի Մերաբադ օդանավակայանում։ Թռիչքի վերգետնյա սպասարկման, թռիչքի կազմակերպման և թույլտվությունների ստացման գործընթացի պատասխանատուն հանդիսանում է միայն ու միայն շահագործող ավիաընկերությունը, թե օդաչուական անձնակազմի, թե իրանական կողմի ավիացիոն իշխանությունների հավաստիացմամբ վայրեջքը կրել է տեխնիկական բնույթ, ըստ նախնական տեղեկատվության եղել են վառելիքի հետ կապված խնդիրներ։ Հենց այս պահին բանակցություններ են ընթանում, որպիսի օդանավը այսօր վերադառնա Երևան։ Հարձականք։ Շնորհակալություն։ Արձագանքում ես հաջորդ հարցը կտամ, քանի որ դուք այսօր գրեթե բոլոր հարցերին անդրադառնում եք, ես լրիվ այլ հարց եմ ուզում ուղղել իմ գործընկեր Տարոն Սիմոնյանի հարցին կրկին կուզեմ անդրադառնալ և ուղիղ հարց տալ։ Դուք այդպես էլ ուղիղ չպատասխանեցիք, կառավարության կողմից, որևէ անդամի կողմից արդյոք նշյալ փաստաթուղթը ստորագրվել է, թե ոչ։ Այո կամ ոչ պատասխան եմ ակնկալում ձեզնից։ Պարոն Եղիազարյան, ուղղակի հիշեցնելով նաև ձեր իրավունքները, դուք իրավունք ունեք կառավարության մեկ անդամին տալ մեկ հարց, և կարծում եմ ձեր հարցի հետ կապված պատասխանը հնչեցրել եմ ես։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։